Այսօր մենք փորձում ենք տարօրինակ համեր ունեցող չիպսեր և սոկեր։ Գնացինք։ Ոյ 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 ոյ, կծու ալնելու միլիարդ 10-ից ընենց լավն է, որ կարող է տրաքեմ հեսա։ Այսօր մենք փորձելու ենք այսպիսի տեսակի Monster, Fanta, Gorilla, Lay's, Stax, բեկոնի համով, Pringles, cheesy, jalapeño, կծու ալնելու ու սթեյքի համով Cheetos։ Իսկ թվում է այսօր ուժեղ կոնտենտ ա լինելու, նենց որ նայում ենք մինչև վերջ, որպեսզի հասկանանք որն է ամենալավը։ Մենք ունենալու ենք տաբլիցա, որտեղ գրած ա լինելու այս բոլոր մեր մթերքները, սենց ասած։ Մեր ացենկաներն ա լինելու։ Գնահատելու ենք 10 բալանոց համակարգով։ Սկսում ենք չիպսից։ Ուզում եմ փորձել այսպիսի Stax Spanish ham flower, Spanish ham-ը դա երևի իսպանական խամոն, հա։ Flower-ը ես էլի չգիտեմ խի flower, բայց մի հատ պետք է մի օր իմանալ։ Ոյ ոյ ոյ։ Ոյ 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 ոյ։ Հոտ, հոտ չկա։ Եկեք փորձենք։ Իրականում համով էր, չեմ կարող ասել, որ սենց միլիարդ 10-ից, իրականում անհամ չիպս, նու, մի քիչ բեկոնի համ ա գալի, բայց իրականում այդ գնին արժանի չի, просто без комментариев, ահա որ թանկ ա, overprice ա, չգնեք հանկարծ, առեք սովորական Lay's բեկոնով ու 1000 անգամ ավելի համով կլինի։ Ինչը կախված ա գնահատականից, ես կդնեմ 4 10-ից, իմ դուրը սենց գին պլյուս համ չհամապատասխանում, պրոստը վատնա։ Հիմա անցնում ենք մեր առաջին սոկին, դա կլինի Ֆանտան, շատ համով ա լինելու, Fanta Dragon Fruit ու մի քիչ ոնց որ թե մանգո կա, մի հատ։ Ոյ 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 ոյ։ Հոտը պրամ ընենց լավն է, որ կարող է տրաքեմ հեսա։ Չի ասի, որ գույնը շատ լավն է, без комментариев։ Եկեք մի հատ փորձենք։ Ես չգիտեմ, համ չկա, ինչ ա կատարում, գազերը շատ են, ու դու պրոստը համը չես զգում։ Իրանք ոնց որ ցավացնում են քո լեզվին, ու դու պրոստը համը չկա, համը նեմա, այն որ нет, не сегодня, համ չկա։ Հետո մի քիչ գազերը անցնում են, դու մի քիչ համ ես զգում, կուլ ես տալի, մանգոյի թթվությունն ես զգում ու մի քիչ է dragon fruit-ի քաղցրությունը, հետո այդ համերը կորում է, գալիս է դառնություն։ Ստաբիլ 3 10-ից, չփորձեք, իմաստ չկա փորձելու, вообще համով չի իրականում։ Անցնենք մեր երկրորդ չիպսին, դա կլինի այս Robot Chips-ը, այսին։ Robot Chips, Cheetos, Ultraman Ranger, ինչ որ կարմիր, steak։ Ես սա կապուտն է անցած վիդեոն փորձել, այսպիսի տեսք ունի։ Փորձում ենք։ Համով չիպսեր, իրականում տենց սթեյքի համ չեմ զգում, պրոստ ինչ որ աղի մսային համ ունեցող սուբստանցիա եմ ես ուտում, չգիտեմ։ Ես կդնեի 5 10-ից, շատ համով չէր, իմ դուրը ալ ճիշտ вообще չեկավ։ Կարող եք փորձել, իրականում ինքը на любителя, էլի, այսինքն այն մարդիկ, ովքեր շատ սպեցիա չեն սիրում, այսինքն ես տես մարդ չգիտեմ, բայց կարող է դուք այդ տես մարդ եք, կարող եք փորձել։ Անցնում ենք մեր երկրորդ սոկին, դա կլինի Red Bull Summer Edition со вкусом белого персика, бодрит тело и дух։ Всё, սրանից հետո պիտի սրազու էթաս face-իդ խաղաս, որը ես եմ անելու։ Ես, եթե ինչ, осуждаю энергетикներ ու не одобряю, мне можно, ես վիդեո եմ նկարում։ Кстати, Red Bull вообще կյանքումս առաջին անգամ եմ խմելու, սովորական даже չեմ փորձել։ Եկեք մի հատ լցնենք, տենենք։ Հոտը, ну прям կամպոտի հոտ ա գալիս։ Ես, ну, Red Bull կարող է մի բան չգիտեն, կամպոտ են սարքում։ Փորձում ենք։ Սկզբում ահա որ քաղցր համ էր, ну, պերսիկ էլի, համով քաղցր համ էր։ Պերսիկը քաղցր համով, բայց հետո դառնություն եկավ, ոնց որ պերսիկ ուտես ու վրից դառը շոկոլադ։ Իդեալական է։ Իմ դուրը ճիշտ ասած չեկա вообще։ Ես կդնեի 2 10-ից։ Տարին մի անգամ կարելի է փորձել, բայց осуждаю, էլի, որ ես մենակ վիդեոների վախենում եկալ։ Լավ։ Անցնում ենք մյուս չիպսին, գնացինք։ Passport, Mexican style, cheese, jalapeño flower։ Արա սաղ տեղեր jalapeño flower են դնում, արա դե զզվեցին արա, այս։ Դե տալու եմ սա կոտրվի։ Աս դե ուժեղ է ուզում։ Ինա, ինա, всё, գնա։ Օ, էս ինչ կծու հոտ ա գալի, готовьте лайки, готовьте подписки։ Ահա որ կծու, ես կարող եմ սատկեմ։ Ну прям ես կծու տենց 50 на 50, բայց տենց հենց կծու բիբար ուտել չեմ սիրում, եկեք մի հատ փորձենք։ Սենց ասեմ, вообще կծու չի, պանրի համ չկա, ոնց որ բիբար ուտեմ կարտոշկի վրա։ Կարտոշկեն պլյուս բիբար հավասար է էս։ Պանրի համ вообще չեմ զգում, կծություն, ну որ այն, ես դա չգիտեմ, вообще կծու չի, որ ես իրականից այսօր ինձ вообще դուր չեն գալի չիպսերը, 5, ну 3 10-ից այն որ ինչը որ վրեն գրած է вообще не համապատասխանել։ Անցնենք երրորդ սոկին, դա կլինի Monster Energy Ultra Paradise Zero ցուկրու, L-կարնիտին, տաուրին, Zero ցուկրուն, հիմա ձեր էկրանի ներառում է, այդ ինչա, չգիտեմ այդ ինչա։ Գնոց։ Հա, ինչի հատով է, համով է, չգիտեմ։ Ինչ որ կանաչ կուստի հոտ է գալի, կանաչ գույնի էլ է։ Ինչ որ, գիտեք, ոնց որ ծամոն կանաչ, ինչ որ կանաչ գույնի հետ է ասոցիացվում մոտս։ Եկան вообще դուրս չեկավ, այսօր просто ոչ մի բան դուրս չի գալի, ինչի չի գալի ոչ մի բան դուրս, ես էլ չեմ հասկանում։ Просто համով չի։ Просто համով չի, ես չեմ հասկանում։ Մենք էդի պիտի դզենք, հավաքում ենք լայքեր, ինչ որ մի քանակություն, պրոսմոտրներ, կոմենտներ, ըհն, մի բան չգիտեմ, ու մենք նկարում ենք երրորդ частը, որպեսզի ես առնեմ նորմալ բաներ։ Իրականում իմ դուրը չեկավ էլի, էլի եմ ասում, ներվես գնաց ու։ Կոնկրետ համ չկա, ես չեմ հասկանում ինչի համի է, վրեն գրած է Ultra Paradise։ Մի հատ Paradise-ը ստեղ հայտնվում, Ultra-ն է, Ultra-ն է, էդի իմ դուրը այս չգիտեմ, просто դուրս չի գալի։ Այն պահով ոնց որ в принципе համը նեն զզվելի չի, просто ոնց որ կիսել է լինի կանաչ ու всё։ Կիսել։ Կիսելն է հասկանում եք, այն որ խմում են, այն դեսկիսադում են желеобразный զիբիլը։ Осуждаю, համով չի էդի вообще։ В общем, հասկացաք, իմ դուրը вообще չի գալի, այսօր просто սաղ զիբիլ էր, 5 10-ից համով չի вообще։ Սախարազամինիտելի համը ինչ որ շատ ուժեղ է, որտեվ ես կոնկրետ համը չեմ զգում, քանի որ zero sugar է, որպեսզի քաղցր անեն, իրանք սախարազամինիտելն են օգտագործում։ Այդ սախարազամինիտելի համն է շատ ինչ որ ահավոր ուժեղ է, չգիտեմ ինչից է։ Այսօր այսպիսի վիդեո ստացվեց, հիմա դուք կտեսնեք տաբլիցան։ Մեր մոտ просто ոչ մեկ չհաղթեց իրականում։ Սաղ զիբիլ էին։ Բայց любой-ն կարող փորձեք, ես էս իմ կարծիքն է, կարող եք չհամաձայնվել իմ հետ։ Ահա հասանք վիդեոյի ավարտին, չմոռանաք լայք դնել եւ բաժանորդագրվել։ Դե հետ ես Գագոն, պակա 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 պակա։